Հասմիկ Խալաթյանը, ես 22 տարեկան եմ, ավարտել եմ դեֆեկտոլոգիայի բաժինը, զուրտիստ որպես։ Ինձ մոտ 2010 թվականի նոյեմբերից սկսեցին ալերգիա մաշկից վրա դուրս էր տալիս, երբևէ չեմ ունեցել ալերգիայի վերցնի խնդիրներ, առողջականի հետ կապված ինքսել եղել եմ Արիոն կամավոր դոնոր և լիարժեք առողջ, բայց նոյեմբերից որ սկսվեց, վրաս ամեն օր դուրս էր տալիս և սննդից էր դա կախված, թե կոնկրետ ինչից էլ չգիտեի, շատ տարբեր հիվանդանոցներ, պոլիկլինիկաներ եմ գնացել, անալիզներ եմ հանձնել և պարզվեց, որ կոնկրետ ինձ մոտ դրոժից է, հացի միջի դրոժից, ու տարբեր բժիշկների մոտ գնացի, ասացին, որ պետք է ուղղակի չօգտագործեմ դրոժ պարունակող որևէ մթերք, հաց, պիցա, հացաբուլկեղենի որոշ բաներ, ու կարող են իրենք ուղղակի 6 ամիսը 1 ինձ սիստեմա միացնեն, արյունս մաքրեն, բայց կոնկրետ ալերգիա եմ բուժում, չկա այդպեսի, ալերգիան անբուժելի հիվանդություն է համարում և ես մշտական պետք է դիետա պահեմ ու հաց չօգտագործեմ ընդհանրապես։ Մի քանի ամիս դիետա պահել եմ, հաց չեմ օգտագործել, ուղղակի դրոշ պարունակող լավաշների օգտագործում, որոնք ևս էլի պարունակում էին, վրաս էլի դուրս էր տալիս, շատ տհար զգացողություններ և ամբողջ մարմնից վրա ինչ-որ բաներ դուրս տվել, քորը և այլն։ 2011 թվականին արդեն ապրիլից լսելով, որ կան միջոցներ, կենսակտիվ ավելումներ, որոնք որ օրգանիզմը ակրում են, բարձրացնում են իմունիտետը, որոշեցի, որ փորձեմ հնարավոր ինձ օգնել, քանի որ դրանք բուսական մեթոդներ են, գիտեի, որ եթե չօգնեն, վնաս չեն տա, իսկ ես արդեն կորցնելու ոչինչ չունեի, քանի որ ինձ ուրիշ ոչ մեկ ոչ մի բուժում չեր առաջարկում ընդհանրապես։ 2011 թվականի ապրիլ ամսվա վերջից նշանակվեց կուրս բուժման և 3 ամիս կուրս եմ անցել, հենց առաջին ամսվա ընթացքում սկսեցի փոփոխությունները զգացի, վրաս ավելի քիչ եմ դուրս տալիս և 15-20 օր անց արդեն սկսեցի հաց օգտագործել, վրա շատ քիչ էր ժամանակ դուրս տալիս, բայց 3 ամիս կուրսը անցնելուց հետո լիարժեք անցա։ Հիմա արդեն մոտ 1 տարի է անցել, նորմալ սնվում եմ կուրս անցնելուց հետո, նորմալ սնվում եմ, հաց օգտագործում եմ և այս ընթացքում ուղղակի 6 ամիսը 1 օգտագործել եմ միջոցներ օրգանիզմս ընդամենը մաքրելու համար։ Արդեն մոտ 1 տարի է անցել այս ժամանակվանից, երբ կուրս անցել եմ, այս ընթացքում ուղղակի օգտագործել եմ Vision կամպանիայի դետոքս տեսականին մի քանի անգամ ուղղակի օրգանիզմս մաքրելու համար։ Եվ շատ շնորհակալ եմ կազմակերպության մասին, որ լսեցի, եկա, օգտագործեցի ու խնդիրը վերջնական լուծում ստացա։ Я держу в руке букет этих цветов, и мне приятно, потому что это полевые цветы, потому что я сорвал их на лугу, и в этих цветах есть много-много активных веществ, которые используются в нашей компании и которые приносят в наш организм необходимое для нас здоровье. И давайте прямо сейчас перенесемся с этого удивительного девственного уголка природы в нашу лабораторию, там, где мы вместе с вами и производим свою уникальную, замечательную, натуральную, экологическую продукцию. Наши капсулы жизни. Я иду по производству и держу в руках эту баночку. И я бесконечно рад. Для меня эта баночка является неким произведением искусства. Это наш продукт. Каждый из нас может сказать, это мой продукт. Где же он сделан? Он сделан на этом современнейшем, на этом самом технологичном, самом экологически чистом оборудовании. На этом производстве. Посмотрите на эту красоту. Что это? Это плод человеческой мысли.
Я люблю свое производство, и я знаю, что наш продукт лучший в мире.